Հիմա պետք է մի տեսանյութ դիտենք, հատկապես նորածնի խնամքի առողջության հետ կապված բազմաթիվ միֆեր կան տարածված մեր ժողովրդի շրջանում։ Մենք փորձել ենք առանձնացնել այդ միֆերը և մասնագետի մեկնաբանությունների օգնությամբ հասկանալ ինչն է իրականում միֆ և ինչն է իրականություն։ Դիտենք։ Կարծում եմ էական չի երբ ես լոգացնում, կարևորը ճիշտ լոգացնել։ Կանայք կիմանան, ես չգիտեմ։ Որով է տրամաբանություն է հարցում չեմ տեսնում։ Երկու բալիկներին էր այդպես եմ արել, քնացնելուց առաջ միշտ լողացրել եմ։ Մենք մեր երեխաներին լողացրել ենք երեկոյան և ամեն ինչ նորմալ է իրանց հետ։ Երեկոյան չի կարելի, սորերը փրել դուրս չի կարելի, երեկոյան լողացնել չի կարելի։ Դա միֆ է, որովհետև երեխաներին կարելի է լողացնել օրվա ցանկացած ժամին։ Կամ սոված է, կամ որևէ այլ խնդիր կա։ Չենք կարող բացառել սոված լինելու հանգամանքը, բայց դա չի կարող վկայել միայն սոված լինելու մասին։ Ոչ, տարբեր պատճառով կարող է լաց լինել։ Պարտադիր չի։ Ոչ միշտ, ինչ որ մի անհանգստություն կա երեխայի մեջ։ Տարբեր պատճառներ կարող է ունենալ երեխայի լացը, փորացավ, կազիկներ։ Դա միֆ է, որովհետև երեխաները կարող են լացնել տարբեր պատճառներից և կյանքի առաջին ամիսների ընթացքում լացը դա ամենահաճախ կոմունիկացիայի միջոցն է, երբ երեխան ինչ-որ բանից դժգոհ է։ Ոչ, ապում է ուշադրությունից երևի։ Չեմ կարծում, որ ինչ-որ սնահավատ բան է։ Ի կարծում եմ, որ ինչ-որ սնահավատություն կամ միֆ է։ Չէ, ինձ թվում է դա նորից միֆերի շարքից է։ Ասում են այդպես, հատկապես 3-4 ամսականում, կարծում եմ։ Իրականում դա միֆ է, որովհետև մոր մազերի աճը որևից է կապ չի կարող ունենալ երեխայի հետ, երեխայի ճանաչողականության հետ, ծննդաբերությունից հետո շատ մայրերի օրգանիզմում ուղղակի լինում է միկրո-մակրո էլեմենտների պակաս, վիտամինների պակաս և մազաթափությունը կարող է լինել ինչպես այս նյութերի անբավարարության, այնպես էլ երկարատև այսպես ստրեսային իրավիճակների հետևանքով։ Ինձ թվում է երեխայի ուղեղը սկսում է զարգանալ ծնված օրվանից։ Երեխայի ուղեղը զարգանում է դեռ այն ժամանակ, երբ ինքը մայրիկի փորիկի մեջ է, ինչ-որ չափով այդ մեծ ազդեցություն թողնում է։ Ծնված օրվանից և մինչև հա մահը մարդը զարգանում է երեխան։ Ոչ, երեխան ծնված օրվանից արդեն ինքը սկսում է ուղեղը աշխատել։ Ծնված օրվանից եթե տարիքին համապատասխան բնականաբար զարգանում է երեխայի ուղեղը։ Դա մեծագույն միֆ է, քանի որ երեխայի ուղեղը ամենաարագը սկսում է զարգանալ կյանքի առաջին տարվա ընթացքում, երբ այսպես բողբոջող ծառի նման առաջանում են նոր սինապտիկ կապեր նեյրոնների միջև և նրանք այնքան շատ են, ինչքան էլ երբեք կյանքի ընթացքում չեն լինում։ Ոչ այդքան ուժեղ, բայց կարելի է բարուրել։ Թորնիկների ոչ մեկին էլ չենք բարուրել, բայց լավ էլ ուղիղ ոտեր ունեն։ Մենք չենք արել, ոտքերը ուղիղ են։ Կարծում եմ այդ ուղակի տատիկներից եկած տենց ավանդույթը։ Դա կապ չունի, դա գենետիկա է։ Վերջին տարիներին այդ բարուրի մասով շատ հակասական կարծիքներ եմ լսել և ինքս էլ կարծում եմ, որ ինձ թվում է դա մի քիչ հնացած արդեն մեթոդ է։ Հակառակը, բարուրի ժամանակ երեխաների ոտքերը ավելի հնարավոր է մտածել զարգանան, քան ուղիղ։ Նախընտրել եք գոնե ոտքերը փորիկի հատվածը բարուրելը ճիշտ կլինի մինչև 40 օրականը կամ գոնե 1 ամիսը։ Դա մեծագույն և վտանգավոր միֆերից է, որովհետև բարուրումը իր հերթին կարող է բերել բնածին հոդախախտերի առավել արտահայտվածության, ինչպես նաև դժվարացնել երեխայի ջերմակարգավորումը, շնչառությունը և ուտելու հնարավորությունը սահմանափակել։